Պարոն Սարգսյան, մեի մանդարի շուկայի հարցն է հետաքրքրում։ Գիտենք մեկ օրով փակվեց եւ այստեղ մարդիկ ասում էին ոչ միայն բարետի որոշումն է, այլ այլ շուկա է կառուցվելու, ինչ-ինչ մարդիկ են խառնված, ինչ կա ի վերջո մեի մանդարի շուկայի հիմքում։ Մեյմանդարի շուկա ձեր ընկերների հիմա հերթով կպատասխանեմ։ Մեյմանդարի շուկան գտնվում է Արմավիրի մարզում։ Մեր մարզի հետ որևէ կապ չունի։ Ճիշտ է, հիմնականում մեծ մասը մեր մարզից են այնտեղ մեր հողօգտագործողները եւ մթերք արտադրողները այնտեղ են իրացնում իրենց մթերքը։ Իսկ ինչ կապված է այդ խոսակցությունները բացարձակ իրականության հետ որևէ աղերս չունեն։ Ինչպես գիտեք, դեռևս նախորդ տարի իմ քայլը հանուն Արարատի մարզի բիզնես ֆորումի ժամանակ հայտարարվեց, որ Արարատի մարզում նույնպես կառուցվելու է գյուղ մթերքի իրացման մանրամեծածախ շուկա։ Եվ այսօր արդեն մենք այս ամիս ունենք բացված շուկան, եւ մեր մարզի բնակիչները կարող են իրենց մթերքը իրացնել մեր մարզում նորաբաց շուկայում։ Ձեր անունն են շրջանառում այդտեղ, պարոն Սարգսյան։ Ես կապ ունեմ այդ շուկայի հետ այնքանով, որ այդ շուկան գտնվում է ուղղակի Արարատի մարզում։ Պարոն Սարգսյան, կորոնավիրուսով հիվանդների մասով ասեք, ինչ ցուցանիշներ կան այս պահին, արդյոք վերահսկելի է իրավիճակը, դուք բարբերաբար թվեր եք հրապարակում, արդյոք հետևում են կանոններին, դուք ինքներդ գնում եք, տեսնում եք ինչպես է իրականացվում վերահսկողությունը։ Այո, իմ ամենօրվա հսկողության ներքո է գտնվում կորոնավիրուսով վարակված մեր հայրենակիցների թե առողջական վիճակը, թե թվային տվյալները։ Այս պահին, եթե թույլ կտաք, ավելի հստակ թվեր հնչեցնեմ երեկվա մասով։ Մոտ 1100-ից ավելի մենք ունենք այս պահին վարակվածներ։ Այո, 1165 այս պահին, որոնցից առողջացածներ 474, մյուսները կամ ամբուլատոր բուժում են ստանում կամ հիվանդանոցային, և երեկվա դրությամբ արդեն այսօրվա դրությամբ ունենք 17 մահ մեր մարզում։ Ընդհանուր առմամբ վիճակը գտնվում է մեր վերահսկողության ներքո։ Ինչպես գիտեք, նոր կարգավորումներով արդեն առողջության առաջնային պահպանման կենտրոնները, մեր ամբուլատորիաներն են զբաղվում հիվանդների, թույլ թեթև հիվանդների առողջական վիճակին են հետևում, իսկ ավելի բարդ դեպքերը ծանր, միջին ծանրության և մեծ ծանրության հիվանդները բուժում են ստանում արդեն Հայաստանի վերապրոֆիլավորված կամ ինֆեկցիոն այլ առողջության բուժկենտրոններում։ Ինչպես գիտեք, Արտաշատի ԲԿ-ն վերապրոֆիլավորվել է և դարձել է ինֆեկցիոն հիվանդանոց։ Երկու օր է արդեն ՎԴ-ի ԲԿ-ն նույնպես որպես ինֆեկցիոն հիվանդանոց է գործում։ Արտաշատում մոտ թվով 125 հիվանդների մենք կարող ենք նրանց առողջական և բուժական մասով զբաղվել, իսկ ՎԴ-ում 100 թվով 100 հիվանդներ։ ՎԴ-ի ԲԿ-ն ավելի վաղ էր այսպես ցանկացել կորոնավիրուսով հիվանդների հետ կապված աշխատանք տանել, բայց մերժել էին այդպիսի հրապարակում կար նաև մամուլում, սա ինչով էր պայմանավորված։ Դե այդպիսի հարցերը ուղղակի ԲԿ-ի տնօրինության կամ մարզպետի ցանկությամբ չի կատարվում, մեր գործընկերների հետ համաձայնեցնում ենք, և եթե տեսնում են, որ հիվանդանոցը բավարար ռեսուրս թե բժիշկների մասով և թե իր ֆինանսական մասով կարող է ապահովել, թե շենքային պայմաններն են թույլ տալիս, ապա միանշանակ, եթե ցանկություն կա, ինչպես գիտեք, այս վերջի հայտարարությունից հետո էլ նույնիսկ մասնավոր բուժ հիմնարկները կարող են հայտ ներկայացնել և դառնալ ինֆեկցիոն հիվանդանոցներ։ Պարոն մարզպետ, թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական ուժերը հայտարարում են, որ իշխանությունները, ընդհանրապես կառավարությունը ձախողել են կորոնավիրուսի դեմ այսպես պայքարի գործընթացը, այս առումով ինչ կասեք, հնչում է նաև մասնավորապես ԲՀԿ-ի կողմից, որպեսզի կառավարության այսպես կազմի 100%-ը փոխվի։ Եթե այս պահին երկրում արտակարգ դրություն է հայտարարված և մենք պայքարում ենք աներևույթ շնամու հետ, ապա այս պարագայում գոնե լինելով
երկրորդ քաղաքական ուժը ներկայացված ազգային ժողովում եւ ժողովրդի միստվար զանգվածի կողմից ստացած վստահության քվե վայելող քաղաքական ուժ, ես նրանց կողմից նման հայտարարությունը ողջամիտ չեմ համարում, քանի որ իրեն գոնե այս պահին փորձեն թեթևացնել պետության վրա ծանրացած այս բեռը եւ մեր քաղաքացիները, ինչպես գիտեք, ամեն օր կյանքի եւ մահվան կռիվ են տալիս, նրանց կողմից նման հայտարարությունները եւ փորձելով կոչնդոտել կառավարության գերլարված ջանքերին, նրանք ինչ որ դիվիդենդներ են ուզում այս ամենից շահել, ամեն դեպքում դա իրենց գործելավ ոչն է, բոլորիս աչքի առաջ է եւ առաջի տարին չէ, նոր չէ, դա վաղուց է այդպես։ Ինչպես են բերը թեթևացնում։ Վստահությունը այսպես պահպանվել է հասարակության շրջանում, անթադ իշխանության ներկայացուցիչները հղում են անում նախկինում այսպես ստացած քվեներին, բայց դուք կարծում եք, որ հիմա վստահության այդ մակարդակը պահպանվել է։ Դա ցույց կտան հերթական ընտրությունները, դրա դատողը ժողովուրդն է, իրենց քվե տվողը մեր ժողովուրդն է։ Բայց Բարդավաճ Հայաստանը չի սպասում հաջորդ ընտրություններին, ուզում է իշխանական։ Դա իրենց խնդիրն է, իսկ ժողովրդի հետ մեր շփումները բոլորովին այլ բան են ասում։ Պարոն Մարսպետ, ի՞նչ կասեք դուք ձեր մարզում որպես մարզպետ, հաջողել եք վիրուսի դեմ պայքարը, ի՞նչ պաշտոններ եք ունեցել։ Ասեմ հետևյալը, ինչպես գիտեք, թեժ վարվող մարզերից է մեր մարզը, թվով երևի երրորդն ենք Երևանից եւ եւս մեկ մարզից հետո, ես բան չեմ կարող մարզի անունը ասել, բայց հիմնականում նայելով դինամիկային կարող եմ մի բան հստակ ասել, որ մեր մարզում դինամիկան առերևույթ չի փոխվում դեպի թեժացում, այսինքն կորը սահուն է բարձրանում, այլ ոչ թե ունենում ենք նոր օջախներ, որոնք վերահսկողությունից դուրս են լինում։ Ինչպես գիտեք, մեր մարզի հիմնական օջախը հայտնի ձեռնարկությունում աշխատող մեր մարզից մեծականակ աշխատակիցներ ունենալու հետ էր կապված եւ հիմնականում Մասսի տարածաշրջաններ, այս պահին էլ Մասսիս քաղաքը ամենամեծ օջախն է մեր, վարակվածների քանակը այնտեղ բուժվածների եւ արակվածների ընդհանուր թիվը 177-ի է հասնում, բայց ամեն դեպքում մեր հսկողության ներքո է գտնվում իրավիճակը եւ առաջիկայում էլ ինձ չի թվում, որ նման գործելավ ոչի արդյունքում մենք կարող ենք ունենալ ինչ որ նոր չվերահսկվող եւ մեզ համար սյուրպրիզ, այսպես ասած, օջախներ, քանի որ ընթացքը բոլորիս համար կանխատեսել է, կարելի ասել։ Պարոն Մասուտ, տեսեք, քանի որ ձեր քաղաքական թիմն է այսօր իշխանության, դուք ինչպես եք գնահատում ուժայիններում հաճախակի փոփոխությունները, 2 տարում 3 ոստիկանապետ, 3 ԱԱՑ-պետ, շատ կարևոր կառույցներ են, սա նորմալ է արդյոք ձեզ համար։ Դրա պատասխանը ինչ պիտի ուղեք, դրա միակ այդ հարցի հասցեատերը վարչապետն է, նաև որոշում է կադրային քաղաքականությունները, մենք ցանկացած ուժային ղեկավար պաշտոնի նշանակված սպայի հետ պատրաստ ենք աշխատելու որպես մարզպետ մեր լիազորությունների շրջանակներում, օգնելու, աջակցելու, եւ դրանից այն կողմ ոչինչ չեմ կարող ասել։